Salam aleikum. Եվ որ ասում եմ լրություն դալիճում կրկեր եմ ողոք, լրություն դալիճում։ Նախազգուշացում տիկին Խամոյանին եւ պարոն Ռուստամյանին։ Շնորհակալություն։ Շնորհակենք։ Խնդրեմ լրություն դալիճում։ Կարամ, կարամ, դավայով չի, կարամ, լրություն դալիճում։ Այսինքն լրություն, Նարեկ, Նարեկ, Հագիս, լրություն։ Լրություն դալիճում։ Պարոն Ռուստամյան, պարոն Ռուստամյան, պարոն Ռուստամյան, մի հատ մի վարկյան, մի վարկյան, մի վարկյան, պարոն Մինասյան նստեք, մի հատ Նարեկ, մի հատ Նարեկին հանգստացրեք, Նարեկ Գրիգորյան, չվերկեն ասել տեղից։ Ես ներս եմ հրավիրում անվտանգության աշխատակիցներին, խնդրում եմ, կնչում եմ կարգ ու կանոն հաստատել դահլիճում։ Հանգիստ, հրաչ, անջատ եք եթերը, եթերը թող անջատ եմ։ Բաջարանը Ջան Գուրբան։